Իսկ մարացյան հատ կասեք իմ հարցի մեջ ինչն էր էթիկայի խախտում։ Այդ եթե տենց էթիկայի պաշտպան եւ պահապան էիք, որ ձեր ներկայությամբ էթիկա էր խախտվում, վախեցաք միջամտել։ Ներկա չէր, բայց մոտակայքում էր։ Կարծում եմ, չէ՞։ Այսինքն գիտի փաստը, չէ՞։ Տեղի ունեցել նույն հանձնաժողովում։ Եթե պետք է ծիծաղեք, կարող եմ մի հատ անեկդոտ պատմեմ։ Այսինքն հարցս էլի եմ ասում, որն էր էթիկայի խախտումը։ Նույն հանձնաժողովում, որտեղ քննարկվելա նաև ձեր հարցը, քննարկվելա նաև ձեր ճակերտավոր օպոնենտի հարցը, նման երևույթ է տեղի ունեցել։ Որնա ձեր արձագանքը։ Արդյոք գլխավոր դատախազի տեղակալը չպետք է դրան արձագանքեր։ Հայաստանի սահմանամերձ բնակավայրերում խախտված են մարդկանց ամենատարական, ամենակենսական իրավունքները։ Որն է ձեր արձագանքը։ Այսինքն մարդը եկել է գեղամի հետ եւ երես մեր երկու գործընկերներ այցելեցինք բազմաթիվ սահմանամերձ շրջաններ, սահմանամերձ բնակավայրեր։ Արձագանք մարդու իրավունքների պաշտպանը չպետք է այդ խնդրին արձագանք դառնար, թե ոչ։ Պետք է, չէ՞։ Դա հիմնարար խնդիր է, որին դուք չեք անդրադառնում։ Փոխարենը փորձում եք քաղ կորեկտության սահմաններում պատասխանել պարզ ուղիղ տրված հարցերին։ Հիմա հարց, որպես մարդու իրավունքների պաշտպան, այդ սահմանամերձ շրջանի բնակիչների իրավունքները ինչպես եք պաշտպանելու։ Ես կուզեի, որ ձեր կոնցեպտուալ մոտեցումը հնչեր։ Հույս ունեմ, որ եզրափակիչ ելույթի ժամանակ դրան կանդրադառնաք, նաև կանդրադառնաք այն հարցին, թե ինչպես են հանրային պաշտոն եւ զբաղեցնող անձիկ առաջարկում գործող իրավական համակարգին զուգահեռ լինչի դատարաններ ստեղծեն։ Այլ սահմանում ես չեմ կարող տալ։ Շատ հետաքրքիր կլիներ նաև ձեր այդ դիրքորոշումը վերջում։ Եվ էլի եմ ասում, նաև պատասխանեք, թե այդ որ էթիկայի կանոնն եմ ես խախտել, որտեղ էթիկայի հարցը դուք երևի մի 10 անգամ ձեր ելույթի եւ հարցերի պատասխանի ժամանակ հնչեցրեցիք։ Շնորհակալություն։